Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, Արցանց առավոտի եթերում դեմարդեմ հաղորդաշարն է, և այսօր մենք զրուցում ենք համահայկական բնապահպանական ճակատի անդամ Լևոն Գալստյանի հետ, շնորհակալություն, և Հայաստանի գործատուների միության նախագահ Գագիկ Մակայանի հետ, շնորհակալություն. Թեման հանքարությունաբերության բնապահպանական վնասները, ընդհանրապես հանքարությունաբերության թեման, և ձեր հարցերը դուք կարող եք ուղարկել Facebook-ի իմեջով որպես մեկնաբանություն, ինչպես նաև Արցանց առավոտի էջով նույնպես որպես մեկնաբանություն։ Ուրեմն մի հետաքրքիր դեպք տեղի ունեցավ երեք։ Մի պաշտոնյա, մի կայքի հարցազրույց տվեց, որտեղ ասաց հետևյալը. Հայաստանում գործող բոլոր պոչամբարները շահագործվում են բաց պոչերի տեխնոլոգիան, որի պարագայում չի կարող ապահովել շրջակա միջավայրի անվտանգությունը։ Հայաստանում այսօր կան երկու պոչամբարներ, Դաստակերտի և Վարդենիսի շրջաններում, որոնք երկուսն էլ լքված պոչամբարներ են, գերատեսչական պահպանություն չունեն, որևէ հսկողություն այնտեղ չկա։ Կարծես թե լավ է, ասել է։ Դրանից հետո այդ պաշտոնյան և նրա ղեկավարները ասացին, որ նրա գլխին սարքել են, որ նա այդպիսի բան չի ասել և այդպիսի բան չկա։ Ես խնդրում եմ մեկնաբանել, անկախ նրանից ասել է թե չէ, այս շարադրված փաստերը, Լևոն, ճիշտ են թե սխալ են։ Ուրեմն Հայաստանում իրականում այսօր կա գործող և կոնսերվացված մոտ 25 պոչամբար, չնայած վերջի պաշտոնական տվյալները, որ մենք ստացել ենք արտակարգ իրավիճակային նախարարությունում, դեռ նշված էր 19-ը, բայց իրականում 25-ն է, որովհետև այդ ցուցակում կան նաև այնպիսի պոչամբարներ, որոնք իրենք ուղղակի կամ տեղյակ չեն կամ չեն ներգրավված։ Բնականաբար բոլոր այդ պոչամբարները և գործող և կոնսերվացված, իրանք կառուցված են եղել հիմնականում խորհրդային միության ժամանակ, բացի մի քանիսից, որոնք այս վերջի տարիներին են կառուցվել, և իրանք ոչ մի ինչ-որ հստակ բնապահպանական կամ շրջակա միջավայրի ազդեցության նվազեցման ինչ-որ միջոցառումներ չեն եղել։ Իրանք բոլորը ունեցել են հստակ շփում շրջակա միջավայրի հետ, բնության հետ, հա, ներծծում է կատարվել, պատնեշները ամբողջովին եղել են հողային կամ խճային, հա։ Քանի տարի, Լևոն, 20-30 կա արդեն 50 տարի կա պոչամբար, հա, չէ, 60 ունի, հա, իսկ այդ որ ասեցիք այդ երկու պոչամբարը ճիշտ են ասել, ուրեմն այդ Սոտկի հանքավայրի մոտ գնող պոչամբարը ընդհանրապես ինքը կա, բայց ինքը ոչ մի բանի հաշվեք շրում գրանցված չի, իսկ Դաստակերտի պոչամբարը գրանցված է, իր մասին բոլորը տեղյակ են, երևի արդեն 10 տարի է բնապահպանները տարբեր ձևերի եւ մասշտաբների ազանգում, որ պետք է այդ պոչամբարի հետ ինչ-որ գործողություն անել, որտեղ ինքը ուղղակի հիմա այսօր այդ գետի ջերով լվացվում, տարվում է այդ պոչամբարի նյութը, հա, բայց ցավոք սրտի ոչ մի քայլ չի արվում։ Մյուս պոչամբարները նույնպես, ես այդ պաշտոնյան չգիտեմ, բաց շահագործել ասելով ինչի նկատում է, երևի մի քիչ սխալ տերմին է օգտագործել։ Բաց փոչերի տեխնոլոգիա։ Կարող է գտնել տեխնոլոգիա, ես ուղղակի լուրջ մասնակից չեմ այդ թեման, բայց ասեմ ինչ ինքը երևի նկատի ուներ, որ ինչ է մեր մոտ կատարվում։ Մեր մոտ, ուրեմն, երբ որ հանքանյութը վերամշակվում է, հա, ֆաբրիկայում, ինքը ուղղակի այդ հանքանյութը խառնված քիմիական նյութերով, ծանր մետաղներով, այդ հանքանյութի մեջ եղած բոլոր պարունակող տարերով եւ ջրով, ջրի հետ միասին, հա, ինքը լցվում է ուղղակի այդ փոստ արածքի մեջ, ասենք ձորի մեջ, ինքը ուղղակի լցվում է, կուտակվում է, այնտեղ կատարվում է ուղղակի մեխանիկական նստեցում որոշակի քանակի զանգվածի, մնացած հեղուկ այսպես իրենց ասածով պարզված հոսկաջրերը իրենց ասելով, որը չի կարող պարզված լինել, որտեղ մեջ բազմաթիվ վտանգավոր նյութեր են պարունակում, ուղղակի հետո խողովակով դուրս են գալիս ու լցվում են գետերի մեջ։ Հա, պարզվում է, ուրեմն մենք ունենք մեր տնտեսության մեջ օբյեկտներ, այսպես ասենք, հա, որոնց մասին ոչինչ չգիտենք կամ որոնց մասին պետությունը ոչ մի հոգ չի տանում, հա, այդպես է ստացվում։ Իրավիճակը հետարքիր է այն առումով, որ մեզ մոտ այդ մշակույթը չկա։ Խորհրդային ժամանակներից են եկալիս այս պատմությունները, որոշ հանքերի դեպքում խորհրդային ժամանակներում դա համարվում էր համապետական եւ համաժողովրդական, բայց կարծես դա ոչ մեկին է, չէ՞։ Ու ինքը դրա համար կարող էր այդպես անտերության մատնվել կամ կոպիտ ասած վերածվել այդպես ամբուտ վերաբերմունքի։ Հիմա էլ համակարգը փոխվել է, բայց մտածելակերպը էլի չի փոխվել։ Եվ դա գալիս է նաեւ նրանից, որ հանքարդյունաբերության ոլորտում մեծ մասը այդ հանքերի կամ կազմակերպությունները, որոնք շահագործում են, իրենք խորհրդային ժամանակներից գործող կամ խորհրդային ժամանակների շարունակություն հանդեսացող ընկերություններ են։ Այսինքն իրենք այդ նույն մշակույթը, այդ նույն մոտեցումը շարունակում են դրսևորել։ Ուրիշ բան, որ ասենք, թե կան արդեն ժամանակակից տեխնոլոգիաներ կամ ասենք կան հիմա օրինակ մի ծրագիր, չէ, անգլիական կողմի հետ, որը այլ մոդելով է ուզում շահագործել։ Եվ այստեղ ի՞նչն է հետաքրքիրը, որ երբ որ մենք խոսում ենք
ասենք ֆիլտրների փոխելու կամ ասենք թե զտման տեխնոլոգիաների լավացման եւ այլն, որոնք ներդրումներ են պահանջում եւ որոնց արդյունքում կարող է նաեւ բավականին օգտակար նյութեր նաեւ հանվեին, կորզվեին այդ նյութից եւ չթափվեին որպես թափոն, այս մոտիվացիան չկա, ինչու, որովհետեւ օրենսդրությունը մեր Հայաստանի իր բազմաթիվ թերություններով այսպես արտոնյալ վիճակ է սահմանել ու համար այդ ոլորտի գործող ձեռնարկությունների համար, գործարանների համար, գործարանների համար, կոմբինատների համար, ինչու, որովհետև նրանք այդ մասով առանձնապես պատասխանատվություն դեռ չեն կրում, այդ մասով օրենքը դեռևս լուրջ սանկցիաներ չի նախատեսում եւ իրենք քանի որ էժան ձևով էլ վերցնում են բնությունից եւ էժան ձևով շահագործում են եւ եկամուտներ են առաջացնում, դա դրանց չի ստիպում կամ չի մոտիվացնում, որ իրենք մտածեն մոդեռնիզացիաների, բնապահպանական խնդրերի մասին եւ այլ եւ այլ։ Բացի այդ, այստեղ կա նաեւ շահերի բախման խնդիրը, որը որ մենք ակնհայտ նկատել ենք այդ ոլորտում խառնված են մարդիկ, որոնք որ ունեն որոշակի կապեր պատահական մարդիկ, պատահական մարդիկ չեն առնվապես։ Սա էլ ասենք թե մյուս խնդիրն է։ Եվ երրորդ խնդիրը, որ չնայած հասարակության ակտիվացմանը եւ հասարակական շարժումների ակտիվացմանը, դրանք բոլորը գալիս են ինչ-որ մի ճշմարիտ ինչ-որ մի դոզա են հասցնում, որից ավելի ալևից չեն կարողանում գնալ։ Այսինքն տարիներ շարունակ խոսվում է կամ վերջին 2 տարում շատ ավելի ակտիվ խոսվում է այս խնդիրների մասին, բայց կարծես թե կառավարության ազգային ժողովը այնքան էլ դեռևս պատրաստական չեն վերանայելու օրենսդրության այդ մասին։ Լևոն, անգլիական ծրագիր, ընդհանրապես ժամանակակից հա ծրագիր գագիկը ասած, եւ ինչու այդ ժամանակակից ծրագիրը չեն կիրառում մեր մոտ կամ կիրառում են, մենք չգիտենք։ Ուրեմն ասեմ, երկու բառով լրացնեմ, շատ գագիկը շատ ճիշտ նկատեց, որ մեր մոտ օրենսդրությունը իրականում թույլատրում է այնպիսի բաներ, որ ասենք քիչ թե շատ նորմալ երկրում անթույլատրելի կլինի։ Հա, այսինքն բացի նրանից, որ իրենք այսօր այդ շահագործումը եւ հարստացումը կատարում են շատ թերի, հա, մինչեւ 60-70% մաքսիմումի, որ կարելի ասենք 90-95% հարստացնել ստացված հա հանքանյութը եւ ավելի քիչ վտանգավոր նյութեր, ասենք, թողնել փոճամբարների մեջ։ Բացի դրանից մենք շատ լավ օրենսդրություն ունենք շահագործներով, որ այս մեր փոճամբարները, որ կան այսօր, իրենք ընդհանրապես չեն հարգվում։ Այսինքն իրանք չեն համարվում որպես թափոններ։ Բա ի՞նչ են դա փոնչեն։ Իրանք այսօրվա մեր օրենսդրությամբ ընդերքի մասին օրենքով իրենք համարվում են տեխնացին հանքավայրեր։ Հա, որը հատուկ այդ ընդունվել է, որբիսի այդ հանքաշնորհող ընկերություններին ազատեն որևէ տեսակի վճար կատարելուց այդ թափոնները տեղադրելու դիմաց։ Իսկ եթե մենք նայում ենք պատմությունը մի 10 տարի առաջ, դրանք պետք է կառավարության որոշումով դասակարգվեն որպես վտանգավորության աշխան ունեցող թափոններ, որտեղ իրականում դրանք տարբեր վտանգավորության աշխանի թափոններ են, սկսած երկրորդ կարգից մինչև 4-րդ, 5-րդ կարգ, եւ բնականաբար դրա դիմաց պետք է համապատասխան վճարներ կատարել, բայց ինչ ենք մենք արել, պետությունը ինչ արել, ունենալով խորհրդային համակարգում աշխատող մի համակարգ, հա, հանքաշնորհական, մենք փոխեցինք հիմա ամբողջ իրավունքը տվել ենք մասնավոր ընկերություններին, ամբողջովին 100%-ով շահագործման իրավունքը Հայաստանում մետաղական հանքավայրերի տրված է մասնավոր ընկերություններին, բայց օրենսդրությունը թողել ենք հանրային պետական սեփականության գաղապարի վրա ենք թողել օրենսդրությունը, այսինքն լուրջ հագաստություն է առաջանում։ Այն ժամանակ, երբ որ պետականն էր, այդքան կարևոր չէր, որովհետև ամբողջ չգնումեր բյուջե ինչ որպես բաշխում էր, բայց հիմա երբ որ դու բոլոր 100%-ով տվել ես, ուրեմն մասնավորին պետքա լուրջ օրենսդրական փոփոխություն կատարես։ Հիմա ասեմ ձեր հարցին։ Տեխնոլոգիան։ Տեխնոլոգիան, ուրեմն նայեք։ Հայաստանում խնդիրը հետևյալում է։ Մենք ունենք ի վերջո սահմանափակ տարածքային հնարավորություններ, որը մեզ պետքա լուրջ հետևությունների եւ հաշվարկների բերի։ Բերի, այո, պատճառը, որովհետեւ մենք հաշվարկենք, թե ի վերջո քանի հանքավայր մենք իրավունք ունենք Հայաստանում շահագործելու մետաղական հանքավայր։ Այսօրվա դրությամբ 20-ից ավելը շահագործվում են։ Եվս 70-ից ավելը այս պահին ուսումնասիրության փուլում են մոտեղական հանքավայր։ Դու պատկասում ես, կարող են շահագործել։ Իհարկե։ Պատկասեք, եթե դու այդ բոլոր հանքավայրերը 100 հանքավայր Հայաստանի ման 30,000 քառակուսի մետր տարածքում, ինչքան ուզում ես դու լավագույն եվրո-կանադական կամ չգիտեմ ամերիկո-անգլիական ստանդարտներով շահագործի, մեկը դու տարածք ես ոչնչացնում։ Դու ախտոտում ես հողային տարածքներ, դու ախտոտում ես բուսական կենտանական աշխարհ, դու ախտոտում ես ստորերգրայի մագյուտային ջրեր, ոնց ուզում ես շահագործի։ Ի վերջո դու տարածքներ ես վերցնում, որոնք դու դարերով մնալու են այդ փոճամբարների եւ այլ ապարների մակաբացման, դատարկ ապարների տակ։ Այսինքն մենք պետք է հաշվարկենք, մեզ իշքանա թույլատրելի այս տարածքում այդ գործողությունները կատարել, եւ ինչ հետևանքներ մենք ունենանք։ Այսօր չկա այդ հաշվարկը ու ցանկությունը չկա կատարելու։ Դամա մենք հստակ հարցը դնում ենք այս ձեւ։
ոչ թե ինչ-որ պատասխանատու ան հանքարստաբերություն, լավագույն տեխնոլոգիաներով, այլ մենք նույնք որ ոչ մի նոր հանք մետաղական պետ չի Հայաստանում նոր բացել, այլ պետք է այս հները շահագործել եւ համապատասխան դաշտը փոխել օրենսդրությանը։ Ոչ մի նոր հանք, այ Լևոնենք ասում են, ոչ մի նոր հանք, համաձայն եք թե չէ։ Տնտեսական, տեսագիտական տեսանկյունից եթե նայենք, դեռևս ոչ, ասեմ ինչու, որովհետեւ ցավոք սրտի տարիներ շարունակ մենք չկարողացանք էականորեն դիվերսիֆիկացնել տնտեսությունը։ Եվ մեր արտահանման տեսանկյունից կարևոր բլոկ է, որ մենք չենք կարող հրաժարվել, երկրորդ, աշխատատեղերի առումով եւ որոշակյորեն ավելի բարձր աշխատավարձով, դա բնագավառ է, որտեղ մարդիկ աշխատում են, երրորդ, որ այդ ձեռնարկությունները որպես խոշոր ձեռնարկություններ ունեն որոշակի տնտեսության համար կարևոր մուլտիպլիկատիվ նշանակություն ոչ միայն հարկերի, այլ նաեւ որ որոշ խոշոր ընկերություններ բավականին փոքր նաեւ ձեռնարկություններ հետ են աշխատում, իրենց շուրջ ունեն որոշակի ամբ փոքր ձեռնարկությունների, որոնց outsourcing-ի ձևով պատվիրում են կամ պատվիրակում են կամ գնումներ են կատարում եւ այլ եւ այլ, եւ նաեւ բարեգործական որոշակի ծրագրեր են իրենց մարզերում կատարում։ Հետեւաբար միանգամից ասել ոչ, դա դժվար է։ Նորերի մասին, ոչ մի։ Այո, բոլոր դեպքերում միանգամից ասել դժվար է, որովհետեւ կոնցեպցիան մյուս չկա։ Եթե մենք թեկուզ ասում ենք նորերին ոչ, մենք դի ասենք թե որ կոնցեպցիան ենք դնում դրա փոխարեն։ Որտեւ եթե տնտեսությունը տեղում է մնում, եւ մենք այդ ցուցանիշներով յոլա չենք կարող գնալ, եւ դա չի բավարարում մեզ, ապա մենք պետք է մտածենք թե որ ուղղությամբ են գնում։ Կամ պիտի ալտերնատիվ ոլորտների խնդիրը դրվի, որ մենք ասենք այդ դեպքում ոչ, հանքերը հետազոտենք թող մնա, ապագայում մեր ծերունների համար թող լինի, ինչպես խորհրդային ժամանակներում ուսումնասիրել են եւ այդպես էլ փակել, պահել են, չէ՞, չեն օգտագործել, արխիվները կան, կամ էլ հակառակը դեռ գործի գործողներին պետք է նվազեցնել կամ վերանայել այդ խնդիրները։ Բայց եթե մենք որևէ կոնցեպցիա չենք դնում դրա դիմաց, մենք ոչինչ չենք կարող այդպես միանգամից կտրուկ պատճառով։ Բարձր է։ Այսինքն ոչի կոնցեպցիա ունեք, թե չունեք։ Իհարկե։ Ուրեմն ասեմ, ոչի կոնցեպցիան որտեղ է հակնված իրականում։ Համաձայն եմ, որ հանկարծ վերական ընկերությունները իրենք ստեղծում են որոշակի աշխատատեղեր եւ որոշակի նաեւ ընկերություններ, որոնք այդ դրաշնորհիվ նաեւ աշխատատեղ է ստեղծվում։ Բայց իրականում մենք պետք է համապատենք, էլի համապատության մեջ ամեն ինչ։ Այսինքն մենք այսօր հանկարծաբերության ոլորտում կոնկրետ ունենք աշխատող, ուրեմն մոտ 10-11,000 հոգի աշխատող հանկարծաբերության ոլորտում կոնկրետ, իսկ հնայի մեջ հանկարծաբերության բաժինը կոնկրետ կազմում է մոտավորապես 3%։ Այդ այն այսօր թվերը ցավոք սրտի։ Իրականություն վերծված պաշտոնական տվյալներից։ Այդ ինչպես է ստացվում։ Այսինքն քիչ են հարկեր մտնում։ Մենք գտնում ենք, որ եթե մենք եղած հանկավայրերը խոշոր որ այսօր շահագործում են, բերենք ճիշտ հարգային դաշտ եւ համարժեք հարկ պահանջենք իրենից հասված վնասի եւ մեր ընդերքի հարստությունը շահագործելու դիմաց, հա, մենք իրականում պետք չենք ունենա նոր հանկավայրեր շահագործելու եւ այդ ստացված գումարները կարողանանք ներդնել Գագիկի ասած այն ոլորտների զարգացման եւ տեսլականի ստեղծմանը, որը որ կբերի մեզ ավելի դիվերսիֆիկացած տնտեսություն։ Ինչքան հարկ եք ուզում, որ նրանք մուծեն։ Ես տնտեսագետ չեմ իհարկե մասնակցությամբ, բայց ես ուղղակի համեմատություն եմ միշտ անում, հա, իմ մտքի մեջ համեմատություն եմ անում, հա։ Իրենք վճարում են ուրեմն սովորական շահութակոցով բոլոր հարկ վճարողները, ավելի ասած արժեքի հարկը դնում եք մի կողմ, որտեղ այդ այն հարկը չի, որ պետք է հաշվարկել իրականում այդ, բայց նաև այդ հարկը վերադարձվում է որպես, հա, դիտե մաս մի հատ դրա իրան չենք նայում ընդհանրապես, մենք հաշվում ենք շահութ հարկը, որը սովորական շահութ հարկ, ինչ որ երևի դուք եք վճարում կամ ես որպես սովորական ծերնարգատեր, հա, նույն շահութ հարկն է վճարում, դրանից բացի իրանք վճարում են ռոյալթի եւ վճարում են բնապահպանական բնօգտագործման վճարներ։ Մեր կարծիքով իրեն շահութ հարկը պետք է բարձրացվի, հա, գոնե բերվի այն միջին թվերին, որը կա համաշխարհային պրակտիկայում։ Իսկ ռեալտիների տարբեր հաշվողման եղանակներ կա, տարբեր եղներ, տարբեր մոտեցումներ, պետք է օպտիմալ տարբերակ գտնել։ Իսկ ինչ վերաբերում է բնօգտագործման եւ բնապահպանական վճարներին, դրանք այնքան ցածր են, որ դրա մասից ուղղակի խոսելը նույնիսկ տոկոսով կարող եք ասել։ Տոկոսով ես չեմ կարող ասել, բայց կարող եմ ասենք օրինակ բերել, հա, ենթադրենք հսկայական, հա, Զանգեզուր պնզապլային կոմբինատը, ասենք իր ջրող, իր ջրօգտագործմանը, որ ինքը տարեկան օգտագործում է մոտավորապես 70 միլիոն խորանարդ մետր ջուր տարեկան օգտագործում է, ինքը դրան բար ենք վճարում է ընդամենը մի դրամ խորանարդ մետրի համար, ասենք 70 միլիոն դրամ, հիմի այդ համարենք, որ նորմալ թիվ է, թե չէ, չեմ ասում, ասենք մնացած բոլորը, ես դրա մասնակից չեմ, որ բոլոր մանրամասներով ասեմ, բայց իրանք այնքան փոքր թվերով, որ դրանց մասին ասենք խոսելն էլ անիմաստ, ու նաև այդ վճարները չեն նպաստում նրան, որպեսզի այս տնտեսվարողները ինչ որ նոր տեխնոլոգիաներ մշակեն, հա, ինչ որ գործողություններ անեն ավելի օպտիմիզացնելու,
ինքը շատ մեծ հաջողությամբ այդ ջուրը վերցնում է ու դերասանում է նորից կեղծոտված հետա լցնում բնության մեջ, ինքը չի շարգերտված, չի իրան շրջանառու համակարգ ստեղծի գումար ծախսի դրա համար եւ այն եւ այլ, որտեղ եկան դեսապես իրան շատ էժան է, շատ ձեռնտու է, որտեղ դեսապես խնդրում եմ հաշվեք, հա, ուրեմն շատ հարկ բնապահպանական վճարներ, ռոյալթի, ինչպիսին պետք է լինեն, որպեսզի ոչ նրանք վնաս կրեն եւ պետությունն էլ մենք էլ շահենք դրանից, հա, ուրեմն հանրապետության համար իր տնտեսական օգուտը նաև անկարծնաբերության բավականին ցածր է, ինչքան էլ որ ցածր է, նույն համարժեքությամբ էլ մենք վերաբերում ենք ձեր ասած հարցերի, տարօրինակ իրավիճակը Հայաստանում էլի այդ առումով, տեսեք, ավելացված արժեքի հարկը վերադարձնում ենք, շահութահարկը այնքան ինչքան որ ստացվում է կամ ինչքան որ կարելի է ապահովել թափաստաթղթերով, կարելի է նվազեցնել նաև տարբեր ուղիներով, հետևաբար հիմնական հարկը որ վճարվում է դա եկամտահարկն է, աշխատավարձի հարկ, այսինքն պետությունը իրականում ինքը բացի համարա մի հարկից, ասենք որ սիմվոլիկ 1.5 հարկ, շահութահարկի մի մասը պլյուս ասենք եկամտահարկը, ուրիշ հարկեր եւ ինչեր փոքր, ուրիշ հարկեր չկան, դեռ ծվեր կա, հիմա տեսեք որ ասում եք իջացնել արհեստական, դե ծվերի հոտ է գալիս դրանից, չէ, ծվերը այստեղ այդպեսին չի, ծվերը այստեղ ուրիշ ձևով է տրվում, այստեղ ծվեր չասենք, այստեղ ավելի շատ տրված է տնտեսական տեսանկյունից պետական ունեցվածքը չգնահատելու, լիարժեքորեն այն չձևավորել, ձևակերպելու խնդիր, եւ ինչ է ստացվում, որ ճիշտ է, այդ ոլորտը ասենք կարևոր է եւ իր ասենք թե նաեւ տնտեսական նշանակությունը այլ երկրների համար, բայց ցավոք սրտի մենք, ես նկատում եմ մեր քաղաքականության մեջ, որ մենք նույնիսկ այդ ֆակտորը չենք օգտագործում, այսինքն եթե մենք մեր երկիրը թունավորում ենք, բայց արտանում ենք մի հումք, որը ռազմավարական նշանակությունը եվրոպական երկրների համար, եւ դրա դիմաց մենք փորձելու ենք գոնե ինչ-որ բաներ ակնկալել, ապա գոնե այդ համաժեքուսը մենք դա չենք ստանում, այսինքն նույնիսկ մենք այստեղ այդ պահանջատիրությունը չենք դերսեւորում, եվրոպան ինչ-որ գումաններ տալիս է, մարդկանց մեջ օրինակ կարծիքա, որ գուցե գումանները մի մասը տալիս են, որ կոմպենսացնեն գուցե այդ մտածելակերպը, բայց միթե ասենք թե օրինակ ենթանք դա տարեկան 200-250 միլիոն եվրոն փակում է այդ բոլոր վնասները կամ այդ հումքի արժեքով, նվեր է տալիս այդ գումարը, չէ, տալիս են, տեսնում եք, տարբեր ռեֆորմների նպատակներն են, չէ՞, բայց մենք օրինակի համար համարենք, որ դա դրա կոմպենսացիան է, թե ոչ, կարող է եւ ոչ մի մենք կոմպենսացիա չունենք, այսինքն մենք մեր ժողովրդին թունավորում ենք, մեր բնությունը թուլացնում ենք, մեր բնական ռեսուրսը վաճառում ենք հարմար գներով, պետությունը հարկը առանձնապես շատ չի ստանում, բացի այն, որ զբաղվածություն ապահովել եւ հարկերը մի քիչ ստանում, 1.5 գործակից եմ ասում, եկամտարկ ու շահութարկ այդ ռոյալտի միացած իրեն, իսկ ասենք թե իր հակառակը դրա դիմաց մենք առանձնապես ոչինչ չենք ձեռք բերում, նույնիսկ մենք չենք կարող եվրոպայի վրա ազդել էական քաղաքականությունների մեջ կամ մոդեռնիզացիաների կամ գուցե այլ արտադրություններ Հայաստանում դնելու տեսանկյունից, որ կարող օրինակ Եվրոպան քվոտավորել կամ իր գուցե բիզնեսային ուղղորդել եւ այլն, այսինքն մենք նույնիսկ այստեղ էականորեն անտեսում ենք մեր այդ շահը եւ հնարավորությունները, եւ ի՞նչ է ստացվում, եթե մենք այդպես ենք վերաբերվում, այդպես են մենք ջրի գնով ամեն ինչը անում ենք ու վաճառում ենք, սա է ստացվում, մենք կարանք, հա, մեր գինը, Գագիկը էլ ասում, մեր գինը պիտի բարձրացնենք, այսպես ասած, որբիսի մենք տպավորություն հիմա ամենից դեպս մեր մոտ այդ դաշտ ուսումնասիրությունից հետո տպավորություն այնպեսին է, որ մենք բոլոր պայմանները մեր կառավարող համակարգը ստեղծել է, որբիսի այդ այս process-ը մենք այդ անվանում ենք իրականում ընդերքի հարցությունների թալան, այդ ձև պետք է անվանել իրականում, ու արդեն այն վիճակներ, որ մասնագետներն էլ են նույն բանը կրկնում արդեն, ոչ թե արդեն իրանք առաջ երևի չէին ուզում ուղղակի ասել, իրանք մեզանից լավ գիտեն իհարկե, բայց իրենք արդեն մասնագետներն են պնդում, որ դա ուղղակի թալանի է նման իրականում, այսինքն մենք ինչ ենք անում, պայմանները հոյակապ ստեղծել ենք, որպեսզի բացարձակ շահավետ լինի այդ հանգավայրերի շահագործումը, ու դա ինչ վտանգ է ինձ բերում, որ են իմ ասած են 70 քանի հանգավայր, որ այսօր ուսումնասիրում են, իրանք չեն կարող շահավետ լինել իրականում, որովհետև իրանք բերած օգուտը տնտեսական ինքան փոքր է, հա, որ ինքը չի կարող շահավետ լինի, բայց քանի որ մենք ինչ գիտեք, որ փոքր են դե իրա պաշարները հաշվելով, հա, իրա ստացած ընդհանուր ինչ ակնկալիք ինքունի այդ հաշվելով, եթե մենք իրական հաշվարկինքն ավ իրա բերած վնասը եւ հարկային համակարգը ճիշտ մշակված լինի, նաեւ բնապահպանական եւ բնօգտագործման վնաս վճարները ճիշտ հաշված լինի, ինքը ուղղակի չի կարող այդ հանքը շահագործել, իրան ուղղակի տնտեսապես շահավետ չի լինի, բայց մենք նույնիսկ այդ պայմանը այդ ստեղծենք այդ վիճակ, որ նույնիսկ այդ փոքր ոչ թե հանկեր, այլ հանկա երևակումները նույնպես մարդիկ արդեն փորձեն շահագործել, ու ոչ թե ուսումնասիրում են, Գագիկը ասեց, ես էլ կգնեմ, ուսումնասիրությունները խորհրդամիության տարիներից բոլորը արված է 90% ֆոնդում դրված է, ուղղակի որոշ մարդիկ ունեն հնարավորություն եւ
ռուսերեն ասած դոստուփ, հայերեն ոնց է հասանելիություն, հասանելիություն, հավասար գումարը վճարելու դիմաց, չգիտեմ էլ գումարը ոնց է վճարվում, օրինական թե անօրինական, չեմ կարող ասել, այդ տվյալները հայտնվում է ինչ-որ մարդկանց մոտ, հետո իրանք ցենտալս է, իրանք ուսումնասիրություն են կատարել ու բերում ասում են, այո, եկեք, այս հանք ուզում ենք շահագործել, չենք հայտնաբերել, ուսումնասիրել ենք, հիմա ուզում ենք շահագործել, այն փոքր հանքա երևակումները, այսօր արդեն վերջի 3-4 ամսում, այդպես 3-4 հատ փոքր հանքա երևակումների ծրագիր է դրվելու, անցնում է ու քննարկվում է, որ այդ հանքերը շահագործեն, ում համար, ինչ տնտեսական օգուտ է բերելու, ինչ աշխատատեղի մասն է խոսքը, ինքը բերելու է մի 30-40 աշխատատեղ մի 4-5 տարի, աղտոտելու է ինչ-որ մի տարածք ու թողի գնա վերջ, այսինքն այդ ձևի շարունակելու, ուղղակի մենք գտնուկ ան թույլատրելի։ Դեպ այս մոդելը, որի մասին մենք խոսում ենք, շատ հարիր է տնտեսապես այդ թույլ զարգացած երկրներին, համարը բոլոր երկրները աշխարհում այդպես են շահագործվում, շահագործման ձևը պետությունների նաև շահագործման ձև, որը ավելի զարգացած պետությունները վարպետորեն այդ իրավիճակը ստեղծել են նաև, իրենք են ազդեցություն ունենում այդ ամենի վրա։ Հաշվարկները, հա, ով պետք է պետության, պետական մարմինների, ով պետք է լիազոր մարմիններ, բնականաբար հաշվարկները կատարի, թե կամ հանի, ինչ գիտեմ, արխիվներից, բնապահպանության նախարարություն, էներգետիկայի նախարարություն, ով է դրանով զբաղվում։ Բնական պաշարները տրված են հիմա էներգետիկայի նախարարության ներքո։ Բնապահպանական վնասները պիտի մյուս նախարարությանը, բայց մի նախարարությունը մյուսի հանդեպ օպոնենտություն չի անում։ Այդտեղ է խնդիրը նաև կա, որ համարվելով կառավարության տարբեր թևերը, նրանք իրենց ներսում օպոնենտություն չեն անում։ Նրանք պետք է հակակշռեն։ Իհարկե պիտի հակակշռեն։ Եվ այստեղ նաև հակակշռ ունի Հյուրանդեսության նախարարությունը, որի մասին մենք չենք խոսում։ Հյուրանդեսության նախարարությունը դիզայնը բարձրացնի։ Լավ, մեր տարածքները որոնք ենք մենք պասպորտիզացիայի ենթարկում, որպեսզի մենք օգտագործենք կամ չօգտագործենք, որ մենք չենք կարող կներեք հանքի կողքը ֆերմա ունենանք, ոնց որ արդեն ունենք, կամ կաթամշակման, կամ բանջարանության տնտեսություն, ունեն ջրերով ոռոգենք, ու այսպես բոլորը խառնանք իրար, հետո մի այնպիսի քաոս ստեղծենք, որը դարերով չեն կարողանա մաքրել նորից։ Սա նման այն բանին, որ ասենք մեկը վերցնի դիտավորյալ, տարբեր տիպի գարի, ցորեն, հացահատիկի շատ, տարբեր տեսակ մանը, մունը, բաները խառնի այնքան իրար շատ, հետո ասեն բոլորը եկեք ջոգենք հացահատիկ։ Մենք չենք կարող դա անել։ Այսինքն մենք նաև հիմիկվայից այդ խնդիրը պետք է դնենք, որ տարածքներն ենք պահում անարատ հյուրանդեսության համար, որտեղ հյուրանդեսությունը կարևոր է մեր եւ զբաղվածությունը խթանելու եւ մթերքով ապահովելու եւ նաեւ արտահանման համար եւ այլն եւ այլն եւ այլն։ Հետեւաբար հյուրանդեսության նախարարությունը պիտի դա արձագանքի դրա։ Իսկ տնտեսական էկոնոմիկայի նախարարությունը, տնտեսական մասով ընդհանրապես այդպիսի նախարարություններ ունենք, էկոնոմիկայի նախարարությունը պետք է ընդհանրապես արդեն հանդես գա էկոնոմիկայի մասով։ Այն գլոբալ հարցերը, որ մենք հիմա խոսում ենք, այսինքն կա բնական պաշտպանության նախարարը կարող է իր շահերը ունի տալու շահագործման, բնապահպանության կարող աշկերը փակում է, բայց էկոնոմիկան պիտի գնահատի որ տնտեսական առումով, ինչ որ մենք ձեռք ենք բերում կամ վնասում ենք մեզ, իրար հավասարակշռում են, թե հակառակը պիտի գոնե մեկը տեսի հարաբերությամբ լինի, որ մենք ասենք սա իմաստ ունի։ Իսկ հյուրանդեսության նախարարությունը պիտի հիմնականը ձեռքը դնի այն տարածքների վրա, որոնք կարևոր են իր ապագա ռազմավարական զարգացմանը։ Եթե ռազմավարական ծրագիրը կա, ապա նաև տարածքները պետք է կծվեն։ Եվ այլևս դրան ձեր չտան, թե գուզ այնտեղ շատ լավ հանքեր կան։ Մենք ունենք գետեր, հա, որոնք հոսում են, գյուղատնտեսության մասին ենք խոսում։ Օրինակ Որոտան գետը, հա, ես խնդրում եմ այդ առումով գնահատական տակ Ամուլսարի պրոյեկտին, հա, եւ նաեւ մի փոքր անդրադառնանք նաեւ Թեղուտին, դա վերջացած պատմությունն է, թե դեռ շարունակվող, այսպես ասած։ Women նայեք, միջազգային շատ կազմակերպություններ, հա, եւ ֆինանսական եւ նաեւ իրանք շատ լավ, իրականում Գագիկը ճիշտ ասեց, տարբեր տերմինների տակ իրանք շատ հոյակապ կարողանում են շահագործել մեր նման երկիրները։ Եվ ցույց արկածած երկիրը ասում են ստիպված գնում է այդ գործարքին, նաեւ կառավարման համակարգի համապատասխան շահը հաշվառնելու, որպես կոռուպցիոն ռիսկեր։ Այո, կոռուպցիոն ռիսկեր բանը ինքը գնում է այդ գործարքին։ Մենք բոլորս համոզված ենք, որ այս հանկավայրերի շահագործման հետևումը կազմնազեն տարբեր ռուսական, գերմանական, անգլիական, կանադական ընկերությունները, իրանք ուղղակի մաքուր գերմանական, անգլիական եւ ռուսական չեն։ Դրանից հետո մենք եթե լավ ման գանք, միշտ կգտնենք ինչ-որ մի հայ գեղեցիկ պաշտոնյա կամ սպյուրկահայ կամ չգիտեմ ինչ, այդ արդեն հայ եւ ուրիշ հարցեր։ Հիմա Ամուլսարին անդրադառնանք, հա։ Ուրեմն Ամուլսարի նախագիծը Էլիքանոր Գյուղացեսուց խոսացինք, այդ էլ ասեմ, որովհետեւ մյուսները արդեն ասել ենք մի քանի անգամ, ես մի մասն էլ ասեմ։ Ուրեմն համաշխարհային բանկը հսկայական ծրագիր է կատարել Գորայքի արոտավայրերի ջրարբիացման եւ լավագույն արոտավայրեր դարձնելու ուղղությամբ։ Եվ իրականում դրանք այսօր Հայաստանի ամենալավագույն արոտավայրերն են։
Հիմա որտեղ է դա միատ Գորայքը հենց գտնվում է ուրեմն Ամուրսարի հանքավայրից որ պետք է շահագործվի մոտապես քանի կիլոմետր 7 կիլոմետր հեռավորության վրա Դնդևազից որ կողմն է Ինքը արդեն Սյունիքի մարզի առաջի գյուղն է հա մյուս կողմն է Սկանդանի ջրամբարի կողմն հա Դնդևազը այս մյուս կողմն է հիմա բնականաբար այդ բոլոր պայթեցումները եւ ամիջներով այդ փոշին տարածվելու եւ նստելու է այդ արոտավայրերի վրա ոչ մեկի չի կարա դա հերքի հա նաեւ հաշվառով քամիների հզոր ուժը բնականաբար այդ արոտավայրերը նաև պարտանալու են ծանր մետաղների ի՞նչ հետևանքներ դա կունենա լուծվելու են ջրի հետ տարածվեն ի՞նչ հետևանքներ դա կունենա ոչ մեկը ոչ գնահատել է ոչ ուզում է գնահատի ոչ էլ իմ կարծիքով կարող է գնահատել որովհետև հետևանքները մենք հիմա հստակ կարող ենք տեսնել օրինակ բերեմ Արձվանիկի Պոչամբարի կողքը գտնվող Սյունիք համայնքի տարածքում որտեղ ուսումնասիրությունները կատարված են եւ պարզվել է որ հողը ջուրը բոլոր աճեցված գյուղատեսական մտերքները եւ նույնիսկ կաթը եւ մյուս արդեն արտադրանքը իրանք բոլորը ծանր մետաղներով գերհագեցած են ինչեւ մի քանի անգամ ավելի շատ նորմայից եւ այդտեղ հիմա մեր կառավարությունը ես տեսա ուղղակի հաղորդագրությունը որ այնտեղ պահածոների գյուղատեսական մտերքների պահածոների ֆաբրիկային կառուցում որպեսզի այդտեղի մտերքները պահածոյացնեն հիմա ես ինչ ասեմ ես կառավարությանը ես չգիտեմ ինչ ասեմ կներեք իրանք չեն կարտացի այդ հետազոտությունը իհարկե կարտացի ցող երկու նախարարությունը կարելի ավելացնել հա առողջապահության եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի որտեղ երեք ես լսում էի որ տարեկան 2300 արդեն հաշմանդամ երեխա է ծնվում հաշմանդամության աղբյուրները Լևոնը ճիշտ է ասում նաեւ գալիս են հենց այդ խնդիրներից այդ կատնամթերքից այդ նույն սնունդից այդ նույն ջրից թեղուտը երկու բառով արդեն քիչ ժամանակ ունենք թեղուտը ոնց ասեմ մենք բոլորս միասին բաց թողեցինք երևի այն շրջանը երբ որ կարող էինք թեղուտի նախագիծը կազմեցնել իրականում որովհետև դրա հետևը գիտեք հզոր ուժեր են կակնած հա բայց ամեն դեպքում ես համարում որ դերևս ամեն ինչ վերջացած չի եւ որոշակի համակարգային փոփոխություններից հետո այդ գաղապարն էլ կարող է փոխվի եւ կարող է հնարավոր լինի ինչ որ բան անել այդ ուղղությամբ ես այդ կարծիքին եմ ամեն դեպքում դերևս ոնց ասած հուսահատ չեմ այդ առումով ավանդական հարցը որը նման դեպքերում ծագում է պետք է օրենսդրությունը փոխվի հա այս ոլորտում թե պետք է պարզապես քաղաքական կամք այսպես ասած թե երկուսը միասին սպասեն 20-25 տարի եւ հետո մենք կտեսնենք երկուսն էլ իրար հետ աշխատեն երկու գործոնն էլ բայց ես մի բառ ասեմ ես մենք գտնենք որ հիմա այն բանը երբ որ հիվանդը այնպեսի լուրջ վճարում է որ վիրահատական միջամտություն է պետք այսինքն կոսմետիկ այն խոսակցությունները որ այս քանի տարի խոսվում են եւ ինչ որ ասես շղարշին նման փաթաթվում են դրանք էլ չեն կարող օգնել ոչի բանի վիրահատական փոփոխությունը պետք է ես երկրին իրականում վիրահատական Շնորհակալություն հետաքրքիր քննարկման համար։ Ես հիշեցնեմ սիրելի բարեկամներ, որ այս հաղորդման հյուրերն էին համահայկական բնապահպանական ճակատի անդամ Լևոն Գալստյանը, շնորհակալություն, եւ Հայաստանի գործատուների միության նախագահ Նագիկ Մակարյանը, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք հաջորդ շաբաթ եւս մեկ անգամ կհանդիպենք, այսինքն ամեն շաբաթ հանդիպելու ենք, տեսնում եք։